Ողջույն եւ բարի գալուստ Տավուշ TV Երևանի Պետական Համալսարանի Իջևանի մասնաճյուղի հետ համագործակցությամբ մենք շարունակում ենք մեր զրույց քննարկումները այսօր հյուրընկալել ենք ֆիզմատ գիտությունների տեխնացու դոցենտ Ալեքսան Մարգարյանի եւ պարոն Մարգարյանի հետ խոսելու ենք ընդունելության համակարգը Հայաստանում բուհ դպրոցներ կապ գործունեության եւ համագործակցության մեխանիզմներ այս եւ մի շարք հարակից այլ հետաքրքիր թեմաների շրջանակում։ Պարոն Մարգարյան, շատ շնորհակալություն հրավերն ընդունելու եւ ներկա գտնվելու համար։ Թերևս ընտրել ենք ընթացիկ արդիականություն ունեցող շատ կարեւոր թեմա, այսօր փորձելու ենք հասկանալ, թե ինչպիսին է Հայաստանում ընդունելության համակարգը, դիմորդները մասնագիտական առումով ինչպիսի նախընտրություններ ունեն, որ մասնագիտություններն են ամենապահանջվածը, որ մասնագիտություններն են մղվում յետին պլան եւ իհարկե ինչի համար հիմք են հանդիսանելու հենց դիմորդների հետ ձեր ընթացիկ աշխատանքը։ Թերևս հենց առաջին հարցը, որի շրջանակում ես կուզեմ մեկնարկենք մեր զրույցը, այն է, թե ինչ միտումներ ենք այսօր մենք նկատում դիմորդների մասնագիտության նախընտրության համատեքստում, որ մասնագիտություններն են ամենապահանջված իրենց հայտերի օնլայն հայտերի լրացման ընթացքում ինչ եք նկատում։ Շնորհակալություն հրավերքի համար։ Մասնագիտության ընտրության հարցում դիմորդները կողմնորոշվում են հետևյալ գործոնների շնորհիվ։ Առաջին, իմ կարծիքով, դա ընտանեկան ավանդույթներն են, որոնք ձևավորվում են երեխայի մոտ, այսինքն օրինակ բժշկի երեխան պետք է բժիշկ դառնա, մանկավարժի երեխան մանկավարժ եւ այլն։ Չնայած կա նաեւ հակառակ, այսպես ասած, էֆեկտը, երբ որ ծնողները իրենց երեխաներին մղում են, ասում են, այս աշխատանքը լավ աշխատանք չի, ես չէի ուզի, որ դու նորից կրկնես ին կյանքի ընթացքը, դրա համար իրանք նաև մտածում են այլ կողմնորոշման երեխաներին տրամադրել։ Երկրորդը իմ կարծիքով դա երեխայի նախասիրություններն են, երբ որ ինքը շրջապատում տեսնում է այս կամ այն ուրեմն մարդու մասնագիտության եւ նրանք ուրեմն հասել են որոշակի հաջողությունների եւ ինքն էլ ցանկանում է ունենալ այդ ուրեմն մասնագիտությունը։ Մյուս կարևոր գործոնը դա դպրոցի գործոնն է, երբ որ դպրոցում մանկավարժները որոշակի, այսպես ասած, էական ազդեցություն են ունենում աշակերտի վրա եւ սեր են առաջացնում այս կամ այն առարկայի ուրեմն նկատմամբ եւ երեխան սիրելով, հասկանալով այդ առարկան ձգտում է դառնալ այդ առարկայի եւ ընդհանրապես այդ ոլորտի մասնագետը։ Մյուս գործոնը դա ժամանակաշրջանն է, երբ որ այդ կամ այն ժամանակաշրջաններում գործում են տրենդային, այսպես ասած, մասնագիտություններ, պահանջված մասնագիտություններ, որոնք օրինակ հիմա ժամանակակից մասնագիտությունների ծրագրավորում, տնտեսագիտություն, իրավագիտություն եւ այլն, որոնք որ կարող են, այսպես ասած, մեծ եկամուտներ կամ մեծ հեղինակություն ձեռք բերել ունենալ մարդու ուրեմն մասնագիտության գործում։ Եվ վերջապես չորրորդը դա միջավայրն է, երբ որ այդ միջավայրում ինքը պետք է ապրի, աշխատի, ինքը մտածում է, որ տարիներ հետո պետքա այդ միջավայրում ինքը կարողանա գտնել իր աշխատանքը, այսինքն աշխատաշուկայի պահանջները ավելի շատ։ Իսկ այդ գործոնների հետ միասին մենք փորձում ենք ուղղորդել երբեմն դիմորդներին, այցելելով դպրոցներ։ Օրինակ մենք համալսարանի մասնաճյուղի աշխատակիցների կողմից ունենում ենք այցելություններ դպրոցներ, հիմնականում Տավուշի մարզի, նաև որոշ գյուղեր Գեղարքունիքի մարզից եւ մասնագիտական կողմնորոշման ուղղված աշխատանքներ ենք իրականացնում։ Մասնավորապես մենք հանդիպում ենք 9-րդ դասարանցիների հետ, 11-րդ դասարանցիների հետ, ինչու՞ չէ նաև 12, բայց արդեն իրենք կողմնորոշված են լինում այս կամ այն ուղղությամբ եւ դիմորդների մասնագիտական կողմնորոշման վրա բացատրություններով ազդեցություն են գործում, թե մեր մասնաճյուղում ինչպիսի ուրեմն կրթական ծրագրեր են գործում, ինչպիսի առանձնահատկություններ ունենք, ինչպիսի առավելություններ ունենք մնացածի համեմատ եւ դիմորդները հարցերի եւ ընդհանրապես իրենց պատասխանների միջոցով կարողանում ենք կողմնորոշել դիմորդներին մեր մասնաճյուղի կրթական ծրագրերից այս կամ այն ուղղությունը։ Ըստ էության, եթե փորձում ենք լայն հայացք, այսպես ասում, գցել, առաջին համակարգը, որտեղ
ապագա դիմորդը կամ աշակերտը պիտի կողմնորոշվի իր բազային մասնագիտության գիտելիքները, կարողությունները ձեռք բերելու համար, դա դպրոցն է։ Այսինքն ինքնին դպրոցական տարիները այն տարիներն են, որը քեզ հնարավորություն է տալիս հասկանալ, որ առարկան է քեզ ավելի հոգեհարազատ, քո կարողություններն ու հմտությունները արդյոք հարում են այդ առարկային կամ առարկայախմբին, թե ոչ։ Վերջին շրջանում իրականացված փոփոխություններից մեկը այն էր, որ 8-րդ դասարաններում ներդրվեցին մասնագիտական կողմնորոշման ակումբներ, խմբակներ, եւ ըստ էության սրանով իսկ նշանավորվեց այն միտքը, որ այո, դպրոցը պիտի լինի այն միջավայրը, որտեղ աշակերտը կամ ապակա դիմորդը արդեն պիտի կողմնորոշված լինի, գիտակցված կողմնորոշում ունի իր մասնագիտության ընտրության հարցում։ Եվ այս համատեքստում իրապես կարևոր է բուհ դպրոց համագործակցությունը, որովհետև բուհն էլ իր տեսանկյունից պիտի ներկայացնի այն մասնագիտական պլատֆորմը, որը կարող է ապահովել աշակերտին կամ ապակա դիմորդին։ Այս համատեքստում արդեն իսկ մյուս համակարգը, որտեղ ներս է մտնում աշակերտը, դա այդ ընդունելության գործընթացներն են եւ ընդունելության համակարգը, որը կա Հայաստանում։ Ես կուզեմ մենք խոսենք նաեւ, թե ինչպես է առհասարակ այսօր Հայաստանում կազմակերպում համալսարանների ընդունելության գործընթացը։ Կարող ենք նաև համեմատական վերլուծություններ անել, օրինակ ձեր ժամանակահատվածի կամ ավելի շուտ իմ ժամանակահատվածի եւ ներկայիս միջև, որովհետեւ այդ տրանսֆորմացիան ըստ էության ինչ որ բանի մասին է։ Խոսենք ներկայիս առկա իրավիճակից, ինչպիսին է համակարգը եւ կարող ենք համեմատական վերլուծություն անել տարիներ առաջվա գործված արդեն իսկ վերագործված այս համակարգերի միջև։ Ասեմ, որ հիմա ընդունելության քննությունները իրականացում են թեստային տարբերակով, բացառություն են կազմում արվեստի եւ սպորտի բուհերը, ովքեր որ իրենց համալսարանների ներսում իրականացնում են իրենց մասնագիտական քննությունները, իսկ միասնական քննությունների կարգը ինձ թվում է բոլորին ծանոթ է եւ իրենք բոլոր առարկաների գծով ունեն 80 առաջադրանք, յուրաքանչյուրը 0.25 միավոր, ուրեմն համակարգով, այսինքն ընդամենը 20 առավելագույն միավորով եւ այդ թեստային համակարգի առավելություններից նշեմ, որ ինքը հավասար պայմաններ է ստեղծում դիմորդների համար, այսինքն տարբեր դիմորդներ նույն թեստն են գրում, նույնիսկ ասենք տարբեր ուրեմն հարցադրումների տեղերը փոխելով, բայց գրում են նույն թեստը, այդ առումով արդարությունը պահվում է, որ իրենք նույն քննությունները, այսինքն բոլորը նույն քննություններն են հանձնում եւ հետո առավելություններից մեկը նա է, երբ որ իրենք փաստորեն 3 ժամվա ընթացքում դրսևորում են իրենց բոլոր գիտելիքները, այսինքն այդտեղ նաև դժվարություն կա դիմորդների հետ կապված, երբ որ արագագործությունն էլ պետք է ապահովի, որպեսզի ինքը կարողանա 180 րոպեի ընթացքում կարողանա այդ ամեն ինչին պատասխանի եւ եթե մենք պարզ հաշվարկ կատարենք 80 առաջադրանքը 180 րոպեում, մեկ առաջադրանքի համար 2 րոպեից մի փոքր ավել է մնում եւ դիմորդը պետք է այնքան արհեստավար լինի, որ ինքը կարողանա խնայի ժամանակը ավելի հեշտ հարցերում, իսկ ավելի բարդ հարցերում արդեն ինքը օգտագործի այդ ժամանակը։ Ինչ վերաբերում է նրա թերություններին կամ ասենք բարելավման ուղղությանը, որ այնտեղ ոչ բոլոր հարցերը նույն արժեքը կարող են ունենալ, այսինքն կարող են բարդ հարցեր լինեն, որոնք նորից 0.25 միավոր արժեք ունենան եւ հարցեր, որոնք ավելի պարզ են եւ նորից նույն գնահատման միավորն ունենան։ Համեմատելու համար ասեմ, որ օրինակ Ռուսաստանի կամ հետ խորհրդային տարածքի պետություններում այսօր գործող համակարգերը գրեթե նույնն են, տարբեր այսպես ասած շեղումներով, գնահատման օրինակ միավորները կարող են լինել, ասենք, ոչ 20 բալանոց, այլ 100 միավորանոց համակարգով, կարող են այնտեղ ընդունելության քննությունները հանձնել, հետո միավորները վերցնել նոր դիմել բուհեր, իսկ մեր մոտ օրինակ Հայաստանի Հանրապետությունում 3 փուլով է իրականացում, ուրեմն միասնական քննությունները այս հունվար-փետրվար ամիսներին արդեն վերջին 2 տարում նորամուծություն է դա, երբ որ ստուգում է գիտելիքը դիմորդը իր
հունվար-փետրվար ամսին ստանում է որոշակի միավոր եւ դրանով ինքը առաջին հերթին փորձ է ձեռք բերում ընդունության քննության համար, երկրորդ հերթին ինքը ստանում է իր միավորը եւ եթե դա իրեն բավարարում է, այսինքն ինքը չի ձգտում պետ պատվերով համակարգի տեղերի համար, գտնում է որ դա բավարար է իրեն, էլ չի շարունակում քննություն հանձնել, իսկ կան նաև մարդիկ, ովքեր որ ապահովում են իրենց ընդունելության ներքին շեմը, սակայն հունիս ամսին նորից փորձում են ավելացնել իրենց գնահատական, այսինքն ավելի հանգիստ մասնակցում են ընդունելության քննությանը եւ փորձում են բարձրացնել։ Մի հետաքրքիր փաստ կուզենայի նշել, որ հունիս ամսի քննության միավորը, եթե նույնիսկ ավելի ցածր լինի, քան հունվար ամսին ստացածը, մեկը գնահատման եւ թեստավորման կենտրոնի բազայում ինքը ավելի բարձր միավոր է, ուրեմն բարձր միավորով մասնակցում ընդունելության քննությանը։ Դա առավելություն է, որ չի եղել, օրինակ 3, 4, 5 տարի առաջ, եւ Տավուշի մարզում կրթական նոր չափորոշիչների ներդրման պայմաններում ուրեմն մենք ունենք նաև միայն մեր մարզում երրորդ փուլը, այսինքն Հայաստանի Հանրապետությունում թույլատրված է միայն Տավուշի մարզին, որ երրորդ փուլում նույնպես ուրեմն կարող են հուլիս ամսին եւս մեկ անգամ ընդունության քննություն։ Այսպիսով 3 անգամ մեկ տարվա ընթացքում դիմորդը հնարավորություն ունի ընդունության քննություն հանձնել եւ բարձրացնել իր գնահատականը։ Շատ կարեւոր է, որ միայն կարող է բարձրացնել, ցածրացնելը այդտեղ բացառվում է։ Բայց ուզում եմ ասել այն դիմորդներին, ովքեր որ արդեն մասնակցել են հունվար եւ փետրվար ամիսների ընդունության քննությանը եւ ստացել են որոշակի ուրեմն գնահատականներ, նրանք թող այդքան էլ հանգիստ չլինեն, որովհետեւ հունիս ամսին կարող է այլ դիմորդները, ովքեր որ իրանցից ցածր են ստացել, հունիս ամսին բարձրացնեն իրենց գնահատականը եւ ընդհանուր միավորով իրանցից ուրեմն ավելանան։ Հետեւաբար ես խորհուրդ եմ տալիս, որ բոլոր դեպքերում հունիս ամսին քննություններին կարելի է մասնակցել, փորձել այս ամիսների ընթացքում մի քիչ ավելի շատ աշխատել եւ բարձրացնել ուրեմն ընդունելության միասնական միավորը, որտեղ ցանկացած մասնագիտության համար, գիտեք, այսօր երկու միասնական քննություն է պահանջվում։ Երկու միասնական քննությունների գումարի արդյունքում նրանք մասնակցում են ընդունելության քննություններին։ Կուզենայի նաև անդրադարձ կատարել նախորդ ուրեմն տարիների ընդունելության քննության հետ կապված, նախ ասեմ, որ դիմորդների գրանցման գործընթացը չի եղել առցանց, այսինքն եղել է ամեն մի բուհ կազմակերպել է ուրեմն ընդունող հանձնաժողովներ եւ ընդունող հանձնաժողովների ներկայացուցիչները ֆիզիկական, այսպես ասած, ներկայությամբ դիմորդերին ընդունել են իրենց հանձնաժողովի սենյակը, այնտեղ գլրացրել են դիմում հայտեր, այդ դիմում հայտերն էլ ժամանակի ընթացքում բավականին փոխվել են, օրինակ սկզբնական շրջանում, երբ որ անկախության տարիներին դիմորդները կարող էին դիմել միաժամանակ մի քանի բուհեր կամ մի քանի բուհերի մի քանի մասնագիտություններ եւ այդ լայն հնարավորությունը դիմորդներին տրված էր այսպես ընդունվելու մեծ հավանականություն, այսինքն եթե այս միավորները չէր հերիքում ինչ որ մի բուհում, որը ինքը նշել էր առաջին տեղում, այսինքն այնտեղ նշվում էր մասնագիտությունները եւ բուհերը ցանկությունների նվազման կարգով։ Ենթադրենք ես ուզում եմ այստեղ ընդունվել, եթե այստեղ չլինի, գոնե այստեղ, եթե չէ, գոնե այստեղ եւ այլն, եւ որ երրորդ տողում ինքը ընդունվում էր, այդտեղ համակարգիչը հրաման էր տալիս, այսպես ասած, որ ինքը ընդունվել է այս բու այս մասնագիտությունը, դրանից հետո չէր շարունակում, նույնիսկ եթե ինքը ընդունվել է այդ բուեր։ Հետագայում փոխվեց այդ դիմում հայտի ձևերը եւ ավելի սեղմվեց, այսինքն այնտեղ արդեն էլ հնարավորություն չկար, որ 2 անվճար 8 վճարովի, այսպես ասած, հայտեր ներկայացնեն եւ այսօր արդեն հիմա առաջին փուլում օրինակ դիմորդները հանձնում են միայն միասնական քննություններ, առանց նշելու բուհը, իրենք այսպես ասած գաղափար են կազմում իրենց գնահատականի մասին, այսինքն որ բուհ կարող են այդ միավորով ընդունվել, որտեղ նախորդ տարիների ցուցանիշները կան եւ օրինակ ասենք այս բուհում նախորդ տարի վճարովի անցողիկ միավորը այսքան է եղել, անվճարն այսքան է եղել եւ իրենք արդեն պատկերացում են կազմում, արդյոք արժե այդ բուհ դիմել, թե չարժե։
Իսկ երկրորդ փուլում արդեն հայտարարում են եւ միասնական քննությունները, եւ բուհը։ Եվ այդտեղ իրենք միասնական քննությունները հանձնելով արդեն մասնակցում են նաեւ տվյալ բուհի, տվյալ մասնագիտության համար նախատեսված մրցույթին։ Այսինքն, եթե նայում ենք, այս փոփոխությունը իրականում բերել է մի իրողության, երբ դիմորդը ընտրում է ոչ թե համալսարանը եւ շատ մասնագիտություններ, որտեղ ինչ որ ձևով այնուամենայնիվ կարող է ընդունվել, այլ ընտրում է հստակ մասնագիտություն եւ որ ավելի չափելի է ստեյության, հա դարձնում այս process-ը եւ իր համար ոչ թե մրցույթը ընթանում է համալսարանի կամ ինչ որ մասնագիտության միջև, այլ մրցույթը սեփական մասնագիտությամբ որևէ բուհում, որտեղ կհերիքի իր մրցութային բալը ուսանելու հնարավորության մասին է դառնում։ Գեր Մարգարյան, դուք նշեցիք թեստային համակարգի մասին եւ ես իրապես համաձայն եմ ձեզ հետ այն դատողությանը, որ թեստերը բացի գիտելիքները ստուգելուց, ստուգում են եւ բաժեցնում են, այսպես ասած, մի շարք փափուկ հմտություններ՝ ժամանակի արդյունավետ կառավարում, ճկունություն, ստրեսակայունություն եւ այլն։ Աշխարհի մի շարք երկրներում թեստային համակարգը ընդունված է, բայց միևնույն ժամանակ կա այսպիսի մի տեսակետ, որ թեստային համակարգը գիտելիք առաջնահերթության եւ բալանսավորման համատեքստում ոչ թե գիտելիքն է ավելի շատ ամրապնդում եւ ստուգում, այլ դիմորդին նախապատրաստում է եւ սովորեցնում է քննության տեխնիկա։ Եվ ես նայում եմ իրապես այն երկրներում, որտեղ կա ընդունված թեստային համակարգ ու կա այս պնդման մեջ ճշմարտություն եւ զուգահեռներ էի տալիս տանում այլ երկրների ընդունելության համակարգերի միջև, օրինակ ԱՄՆ-ում բացի քննություններից, դրանցից հետո ոչ պակաս կարևոր, ավելին ասեմ, առանցքային է, օրինակ առանձին մոտիվացիոն նամակները, կամավորության փորձառությունը, եվրոպական մի շարք երկրներում օրինակ ընդունված է հարցազրույցների ինստիտուտները կամ օրինակ մասնագիտական որոշակի հանդիպում քննարկումները եւ ասեմ, որ շատ հաճախ վճռորոշ են լինում մասնավորապես հենց առանձին հարցազրույցներն ու մոտիվացիոն նամակները։ Սա ինչի համար էր, սա ցույց էր տալիս օրինակ, որ դիմորդը բացի նրանից, թե ինչ թվանշան է ստացել այս կամ այն առարկայից, այլ ստուգում է դիմորդի անհատական հետաքրքրությունը եւ անհատական փորձը այն մասնագիտության համար, որը նա ընտրել է։ Ես նայում եմ օրինակ թեստային համակարգի ներդրումը նպաստում է դիմորդների առհասարակ ընդունելության քննությունների թափանցիկությանը, կոռուպցիոն հնարավոր մեխանիզմների ներդրմանը եւ այլն, ինչը շատ կարեւոր է։ Եվ նաեւ կուզեի լսեի ձեր տեսակետը այս համատեքստում, թե օրինակ ինչպես բալանսավորել, որ այս թեստավորումը չլինի պարզապես քննություններին պատրաստվելու տեխնիկա, այլ գիտելիքների ստուգման ավելի շատ հնարավորություն, ինչպես է տեղի ունենում այդ բալանսավորումը։ Ու մոռացա հանդիպման սկզբում նշել, թե ինչի ենք ցանկացել ձեզ հետ այս թեման քննարկել, որովհետև դուք տասնամյակներ շարունակ եղել եք աշխատել եք Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում որպես ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղար եւ ըստ էության դուք ինստիտուցիոնալ, այսպես ասած, հայացք ունեք այս հայացք եւ փորձ եւ գիտելիք ունեք այս process-ների նկատմամբ։ Կուզենայի սկզբից նշել այս հարցի հետ կապված, որ ակամա ես հիշեցի իմ ընդունելության քննությունները, երբ որ այն ժամանակ բանավոր քննություններ գոյություն ունեին ընդունելության ժամանակ եւ ձեր ասած այն հարցը, որ հարցազրույցներ, մոտիվացիոն նամակներ եւ այլն, իրոք մենք դա ոնց որ խորհրդային միության տարիներին լրացնում էինք բանավոր քննության միջոցով եւ դուք եթե ընդունվում եք օրինակ մաթեմատիկայի ֆակուլտետ, այդտեղ գոյություն ուներ մաթեմատիկայի գրավոր քննություն եւ մաթեմատիկայի բանավոր քննություն։ Կամ օրինակ ես սովորել եմ ֆիզիկայի ֆակուլտետում, օրինակ ֆիզիկայի քննությունը բանավոր եմ հանձնել եւ այդ ընթացքում դասախոսի հետ այսպես տետատետ հարցազրույցի ընթացքում ինքը ավելի շատ էր կարողանում ընդհանուր պատկերացում կազմել դիմորդի մասին, թե ինչ պատրաստվածություն ունի։ Երբեմն ընդհատում էր իմ խոսքը եւ ասում էր, որ բավարար է, ես հասկացա, որ դու այս հարցը տերապետում ես եւ կուզենայի ասել, որ բանավոր քննության ժամանակ սուբյեկտիվ գործոնը, ինչպես գիտենք, ավելի շատ է եւ թեստային համակարգի առավելություններից մեկն է նա, երբ որ ինքը հաստորեն մարդագործոն համակարգը ավելի քչացնում է, ամենանվազագույնին է հասնում, երբ որ այդտեղ մարդու գործունեությունը
կարելի ասել գրեթե բացառված է, այսինքն մտնում են քննության, տեստերը բաժանվում են պատահականության սկզբունքով, դիմորդները վերցնում են սեղանի համարները, այնուհետև ենթադրենք 4 տարբերակով բաժանվում է այդ դիմորդների միջև տեստերը եւ իրենք փաստորեն կարողանում են այդ կարճ ժամանակում իհարկե դիմորդների շրջանում այսպիսի կարծիք կա, որ ենթադրենք այս հարցի պատասխանը սա է, այն հարցի պատասխանը նա է, այդ անգիր անելու տարբերակը եւ վարժեցնելու, բայց կուզենայի նշել, որ կան մասնագիտություններ, այսինքն առարկաներ, որոնց որ հնարավոր չէ անգիր անել։ Այո։ Օրինակ բնական գիտություններում կարող ենք մի քանի բան անգիր անել, բայց հիմնականում մեծ մասը այնտեղ խնդիրներ են, որոնք պետք է լուծվեն, պատասխանները ստացվեն, կամ պնդումների փունջա, որ ինքը շատ ժամանակ շատ նուրբ հարցեր է շոշափում, այսինքն խաբուսիկ են եւ պետքա ճշգրիտ իմանալ սահմանումը, եւ կուզենայի ասել, որ բանավոր քննությունները դրանք հիմնականում արվեստի բույրում որ նշեցի, կամ ուրեմն սպորտին, ասենք, իրանց ֆիզիկական կարևոր դեր են խաղում հենց այդ առումով լրացնում են ձեր ասածը։ Ընկեր Մարգարյան, ձեր խոսքում անդրադարձաք նաև բնական գիտություններին, ֆիզիկա, կենսաբանություն, քիմիա եւ այլն, եւ նաև խոսեցինք նաև այդ մոդայիկ մասնագիտությունների շրջանակից, եթե օրինակ 2000-ականներին դրանք տնտեսագիտությունն էին, իրավագիտությունն էին, հիմա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է, ընդհանուր միջև կան մասնագիտություններ, որ ասվում են, որ մի քանի տարի հետո կդադարեն գոյություն ունենալ կամ այնքան արդիական չեն լինի, բայց այս համատեքստում ես հասկանում եմ, որ բնական գիտությունները սրանք այն ուղղություններն են եւ այն ոլորտներն են, որ մշտապես ունենալու են մասնագետի կարիք։ Ընդ որում երբ զուգահեռներ ենք տանում այսօրվա մոդայիկ մասնագիտությունները Հայաստանում այնքան էլ չեն խոսում այն մասին, որ աշխատաշուկայում այդ մասնագիտության կարիքը կա։ Դրանք մոդայիկ են, որովհետև կան տարբեր կարծրատիպեր տարածված իրավագիտության, տնտեսագիտության եւ այլն, որ դրանք ֆինանսաբեր ոլորտներ են եւ այլն։ Չեմ խոսում ՏՏ ոլորտի մասին, որտեղ ըստ էության դա աճող հետաքրքրության ոլորտ է, շատ դինամիկ զարգացող ոլորտ է։ Բայց շատ ցավալի է, որ այս լույսի ներքո ստվերում են հայտնվում եւ դիմորդների կողմից շատ հաճախ գրավիչ ոլորտներ չեն լինում ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունում, քանի որ դուք հենց մասնագիտությամբ ֆիզիկ եք, կուզեմ նաեւ խոսենք այս մասին։ Ինչի հետևանք է սա եւ արդյոք սա լայն առումով վնասաբեր չի, որովհետեւ իրենք իրապես կենսական ու առանցքային ոլորտներ են Հայաստանի Հանրապետության համար։ Ու աշխատաշուկայում շատ են նաեւ պահանջարկը ֆիզիկայի, քիմիայի, նեղ մասնագիտական մի շարք ոլորտներին, որը ոչ պակաս ֆինանսաբեր է, բայց երևի համեմատության կոնտեքստում բարդ ոլորտներ են։ Ինչով է պայմանավորված, որ այս շատ կարևոր ոլորտները հիմա ստվերում են հայտնվել։ Ձեր հարցադրման մեջ արդեն դուք նշեցիք, որ իրենք բարդ գիտություններ են, այսինքն դիմորդների, աշակերտների համար դժվար մատչելի, պատճառներից մեկը դա է, եւ երբ որ մենք այցելում ենք դպրոցներ, հատկապես սահմանամերձ գյուղերի դպրոցներ, այնտեղ տեսնում ենք, որ ուսուցիչների պակաս գոյություն ունի առարկաների, կոնկրետ ձեր նշած բնագիտական առարկաների գծով եւ օրինակ ֆիզիկայի ուսուցիչ չկա այդ դպրոցում, հարակից գյուղի դպրոցից է գալիս կամ ենթադրենք քիմիայի ուսուցիչը պարապան նաև ֆիզիկա։ Շատ ցավալի բան եմ ասում դա, որտեղ այդ երեխաները ծնվելով, մեծանալով սահմանամերձ ուրեմն գյուղերում զրկված են այդ ընտրության եւ լավ դպրոց, այսպես ասած, լավ մասնագետների կամ մեծ թվով, ասենք, դպրոցների ընտրության հնարավորությունից, հետեւաբար նրանք ստիպված են, այսպես ասած, բավարարվել այդ մասնագետների, ուրեմն, բացատրություններով։ Մասնաճյուղը կազմակերպում է յուրաքանչյուր տարի այցեր, ես նշեցի, որ հատկապես Բերդի տարածաշրջան, Նոյեմբերանի տարածաշրջան, Դիլիջանի տարածաշրջան, նաև Իջևանի եւ կոնկրետ իմ այցելությունների մի հատվածը ես նվիրում եմ ֆիզիկայի լաբորատոր սարքավորումների, ինչու՞ չէ, տեղադրման, փորձի կատարման, այսպես ասած, չափանմուշային թվեր ստանալու
ուսուցչին ենք օգնում մեր հնարավորությունների սահմանում, ինչպես իրականացնել այս կամ այն փորձը եւ ի տարբերություն այլ առարկաների նշեմ, որ բնական գիտությունների ուրեմն այդ առարկաները, որոնք դասավանդում են դպրոցներում, իրենք բացի տեսական, բացի խնդիրներից, իրենք հնարավորություն ունեն նաեւ լաբորատոր փորձերի միջոցով սեր առաջացնել աշակերտների մեջ եւ շատ ժամանակ այցելությունների ես տեսնում եմ լուսավոր երեխաներ, որոնք որ այսպես կարոտ են այդ հետաքրքրաշարժ դասախոսությունների զուտ միայն դասագրքային այսպես դասերը չեն, այսինքն պետք է ուսուցչի ծանր աշխատանքի հետ միասին նաև հոգ տանել այդ հետաքրքրություններ առաջացնելու համար եւ բնական գիտությունները այսօր նաև հիմք են հանդիսանում մնացած այլ ուրեմն մասնագիտությունների համար, օրինակ նշեմ, որ ովքեր որ ուզում են դառնան ռազմական ուրեմն բուհեր ընդունվեն, այսինքն զինվորականներ դառնան եւ կամ օրինակ բժիշկներ, կամ օրինակ ծրագրավորողներ, այնտեղ իրենց պետք են հիմնարար գիտելիքներ, ֆունդամենտալ ուրեմն առարկաները, որոնք որ իրենք դպրոցում ուսումնասիրում են, դրանց գիտելիքները անհրաժեշտ են, քանի որ այդ բուհերում ծրագրերը, կրթական ծրագրերը կազմված են նախապայմաններով, որ այս ուսանողը պետք է դպրոցում իմանա սա։ Այսինքն եթե դրանք չեն իմանում, իրենք փաստորեն ձախողում են բուհում իրենց առաջադիմությունը եւ հիասթափություն են ապրում, ենթադրենք, ասում են, մենք որ իմանայինք այսպիսի բարդ առարկաներ կան, ես այդ մասնագիտությունը չէի ընտրի եւ ցավոք սրտի կան բազմաթիվ օրինակներ, երբ որ բուհ ընդունված ուսանողը ընդհատում է իր ուսումնառությունը կամ ավարտելուց հետո չի աշխատում իր մասնագիտությամբ։ Մի հետաքրքրական դեպք ուղղակի հիշեցի, երբ որ ես սովորում էի համալսարանի մեխանիկ ֆակուլտետի ուսանողը ավարտելուց հետո ընդունվեց կոնսերվատորիա, լրիվ այսպես հակառակ, բայց հետաքրքիր էր, որ ինքը սիրում էր երաժշտությունը եւ ինքը հետագայում դարձավ մեծ անուններ չտանք, բայց ուզում եմ ասել, որ սխալ ընտրությունը մասնագիտության նաեւ երբեմն պատկերացում չունենալն է բուհում այդ առարկաների դասավանդման հետ կապված եւ կուզենայի, որ մասնագիտական կողմնորոշման հարցում աշակերտներին բացատրել բոլոր մասնագիտությունները հնարավորության սահմաններում, ասել այնտեղ պետքական ուրեմն առարկաները, քանի որ ցավոք սրտի այն աշակերտները, դիմորդները, ովքեր որ պարապում են երկու առարկա, հիմնական կրկնուսույցների մոտ, իրենք ուրեմն միայն դրանով են զբաղված։ Այո։ Այլ առարկաներին ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում, չեն բացում, իսկ կարծում եմ, որ ցանկացած հայ մարդու, օրինակ հայոց պատմություն պետք է իմանալ։ Այո։ Ցանկացած հայ մարդու պետք է գրական հայերենով կարող է խոսել։ Կամ ընդհանրապես տարական գիտելիքները իմ կարծիքով դպրոցում չկան այնպիսի առարկաներ, որոնք ավելորդ են։ Բոլորը հանրակրթության ոլորտում պետքական առարկաներ են։ Այդ առումով ես կոչ եմ անում մեր դիմորդներին, որ ճիշտ է, ուղղությունը, ժամանակի մեծ մասը ծախսել իրենց հիմնական, այսպես ասած, մասնագիտական առարկաների կամ ընդունելության համար նախապատրաստող առարկաներին, բայց չանտեսել երբեք մնացած առարկաները։ Իրապես համաձայն եմ ձեզ հետ, սա շատ կարևոր է, որովհետև մարդ մասնագետը դա բացառապես այն ուղղության մասին չէ, որ դու ընտրել ես, որտեղ աշխարհայացքային առումով շատ կարևոր է լինել տեղեկացված այն բոլոր առարկաներից, որոնք դպրոցի հանրակրթության ոլորտում ուսանելու տարիքում ներառված են։ Ընկեր Մարգարյան, շատ հետաքրքիր թեմային անդրադարձակ ձեր խոսքում, մասնագիտության սխալ ընտրություն կամ ոլորտի փոփոխություն։ Ինչու է հայ հասարակության մի շարք ընտանիքների համար դիմորդի ընդունվել չընդունվելը շատ հաճախ դառնում կյանքի եւ մահու խնդիր եւ ինչու է մեր հասարակության համար ընտրված մասնագիտության փոփոխությունը անհնարինության ժանրից, այսպես ասած։ Սրանք շատ կարևոր հարցեր են, որտեղ ամեն դեպքում, երբ որ նայում ենք անընդհատ փոփոխվող աշխարհը եւ մեր հետաքրքրությունները եւ այլն, մենք հասկանում ենք, որ հնարավոր է մարդը կյանքի ինչպես իր փուլում հասկանա, որ այն մասնագիտությունը, որը ինքը ընտրել է, միգուցե լավ չի պատկերացրել։ Եվ իր հմտություններն ու կարողությունները հիմա այլ մասնագիտության մասին են բղավում, այսպես ասած։
Արդյոք բուհը տալիս է հնարավորություն օրինակ ֆակուլտետ ընդունված դիմորդներին, որևէ ֆակուլտետ ընդունված դիմորդներին ուսումնառության ընթացքում փոփոխություն, վերանայում եւ այլն։ Ես հասկանում եմ, որ այս հարցերը բավականին լայն են եւ նաեւ կուզեմ ու այո, կխնդրեմ նաեւ բնականաբար հասկանում եմ, որ սա ձեր անձնական կարծիքն է լինելու այս հարցերի պատասխանի համատեքստում եւ ոչ թե ինչ-որ հետազոտական կամ գիտահեն ինչ-որ պատասխան։ Որոշ պատասխաններ կարող են ուրեմն այսպես կարգավորումների հետ կապված լինել։ Հիմա ասեմ ձեզ, որ հնարավոր է միանգամից ասեմ, որ ուսանողը ընդունվում է բուհ ինչ-որ մասնագիտությամբ, հետագայում ինքը իրեն ճանաչում է, այսպես ասած, ավելի լավ, իր նախասիրությունները, իր ցանկությունները, հետագայում ցանկություն է հայտնում փոխել մասնագիտությունը։ Նախ նշեմ, որ եթե որևէ դիմորդ ընդունվել է նախարարի հրամանով այս կամ այն ֆակուլտետ, ինքը պարտավոր է 1 տարի սովորել այդտեղ, հետո նոր փոխել իր մասնագիտությունը կամ բուհը։ 1 տարուց հետո, որտեղ ավելի շատ անցնում են հանրակրթական բլոկի առարկաներ, որոշ չափով մասնագիտական, երբեմն համընկնում են այլ մասնագիտությունների առաջին կուրսերի հետ։ Օրինակներ կոնկրետ ասենք շատ չբերեմ, բայց ասենք մոտ մասնագիտություններին շատ ավելի հնարավոր է։ Եվ երբ որ ինքը օրինակ մտածում է, որ այս կամ այն մասնագիտությունը ավելի լավն է, կուզենայի, որ այսպես լինի, 1 տարի հետո դիմում է, այնտեղ նայում են իր ակադեմիական տեղեկան կոչվող փաստաթուղթը, որտեղ ինքը 1 տարվա ընթացքում իր անցած առարկաները, ժամանականակները, կրեդիտները, եւ եթե դա սահմանված չափին չի գերազանցում, այսինքն 20 կրեդիտն այս պահին, այդ 20 կրեդիտից փոքր եղավ, ինքը կարող է տեղափոխվել, դիմում է, իհարկե եթե լինում է առարկայական տարբերություններ, նրան ժամանակ է հատկացվում, նյութեր են տրամադրվում, ինքը պատրաստվում է այն առարկաների գծով, որով այս կուրսում որտեղ նստում է, նրանք անցել են, ինքը չի անցել իր մասնագիտությունում, ինքը վերահանձնում է դա, նոր հետո պայմանականը դառնում է հիմնական ուսանող այդ բուհում։ Ինչ վերաբերում է օրինակ ասենք ճշգրիտ գիտություններին, որ ես կուզենայի նորից անդրադառնալ, տեսեք, ես նշեցի, որ բժշկությունը, այսօր բժշկագիտությունը առանց ֆիզիկայի հնարավոր չէ։ Ճիշտ է, բոլորը թմկահարում են քիմիան, կենսաբանությունը, առաջին հերթին դրանք են, բան չունեմ ասելու, բայց այսօր բժշկական սարքավորումները 90%-ով օգնում են բժշկին ախտորոշելու, բուժելու եւ այլն։ Իսկ այդ սարքավորումները դրանք էլեկտրոնային եւ ընդհանրապես ֆիզիկոսների կողմից պատրաստված, այսպես ասած, սարքեր են, օրինակ ռենտգեն սարքը, կատեն, MRT-ն, իսկ եթե բժիշկը գաղափար չունենա նրա աշխատանքի սկզբունքի հետ զգայունության բարձրացման, իջեցման եւ այլն, այսինքն դա նույնն է ոնց որ բժիշկը այսօր առանց գործիքների, նույնն է ինչ որ զինվոր առանց զենքի։ Այո։ Հետևաբար խորհուրդ ենք տալիս, որ օրինակ հատկապես այդ մասնագիտությունները, ասենք զինվորական մասնագիտությունը, այնտեղ տեխնիկան ամբողջությամբ հենված է ֆիզիկական ուրեմն process-ների, գործընթացների վրա, հաշվարկների, ուրեմն մնացած երևույթների եւ ծրագրավորման ժամանակ էլ կուզենայի հատկապես նշել, որ այնտեղ տրամաբանությունը էական դեր է խաղում ծրագրավորման գործընթացում։ Այսինքն ծրագիր գրել պետք է մտածել ինչ անել այս գործընթացը ուրեմն շարադրելու, կարգավորելու, ալգորիթմ գրելու համար, պատճառը հետևանքային կապերի ուրեմն այդ լուսաբանումը շատ ավելի լավ է ֆիզիկայի մեջ, որովհետև ամեն մի երևույթ, երբ որ մենք դիտարկում ենք, նրա պատճառն ենք ուսումնասիրում։ Ինչն է պատճառը այս երևույթի։ Եթե դու այդպես ես մտածում, այսինքն այդ մտածողությունն արդեն ձևավորված է ձեր մոտ, դու կարող ես հանգիստ լինել, այսպես ասած, լավ ծրագրավորող։ Ոչ թե այս կամ այն ծրագրի շահառու, այսինքն օգտագործող կամ ասենք կարող եմ ես Excel ծրագրով աշխատել, Word-ով աշխատել, սովորել աշխատել, չէ, այստեղ խոսքը գնում է ծրագիր գրելու մասին։ Երբ որ դու պետք է կարողանաս նոր բան գրել, նոր կարգավորումներ անել։ Իսկ դրա համար մտավոր այսպես ինտելեկտը պարտադիր է։ Ընկեր Մարգարյան, դուք Երևանի Պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում եք աշխատում 1992 թվականից սկսած։ Բավականին պատկառելի աշխատանքային փորձ ունեք եւ ներգրաված եք եղել ամենատարբեր process-ներում, մասնավորապես առնչություն եք ունեցել ընդունելության գործընթացի հետ։ Ըստ էության դիմավորել եւ ճանապարհել եք ամենատարբեր սերնդային առանձնահատկություններ ունեցող դիմորդներին։
Ես մեր հաղորդումների ընթացքում խնդրում եմ, որ մեր հանդիպման հյուրը իր մասնագիտական կամ առհասարակ որևէ կոչով եւ ուղերձով դիմի, եւ եթե այս անգամ ես խնդրելու եմ, որ ձեր ուղերձը ասեք մեր ապագա դիմորդներին եւ դիմորդներին, ովքեր գալիք ամիսների ընթացքում կհանձնեն իրենց միասնական քննությունները։ Ես կուզենայի նաև միացնել ծնողներին, դիմորդների եւ դիմորդների ծնողներին, որտեղ շատ ժամանակ իրենք էական ազդեցություն են ունենում, ասեցի դիմորդների մասնագիտական ընտրության գործում, եւ կուզենայի նշել, որ չկա լավ եւ վատ մասնագիտություն։ Կուզենայի ասել, որ կա լավ եւ վատ մասնագետ, որովհետեւ տեսեք օրինակներ կարելի է բերել, ենթադրենք ատամնաբուժությունը լավ մասնագիտություն է, թե վատ։ Իհարկե շատերը կասեն լավ մասնագիտություն է, բարձր վճարվող, չնայած աշխատանք եւ այլն, բայց ինքը ժամանակի առումով, այսպես ասած, փորձություն անցած, դեռևս ինչքան մարդկությունը գոյություն ունի, այդքան կլինի այդ մասնագիտությունը եւ այլն։ Բայց գիտեմ ցավոք սրտի մասնագետներ, ովքեր որ այսպես ասած հաճախորդներ չունեն։ Այո։ Կամ փոխել են իրենց մասնագիտությունը։ Իսկ կան նաև ատամնաբուժներ, երբ որ դուք գնում եք իրենց ասում եք կլինի ես ձեր մոտ օրինակ մի ատամ բուժեմ եւ այլն, կամ խնդիր ունեմ, ինքն ասում է, sense բացում է բլոկնոտը եւ sense շարում ասում է, տեսեք 2 ամիս ես արդեն զբաղված եմ։ Եթե դուք ուզում եք իմ մոտ լինեք, դուք պետքա 3-րդ ամսվա այսինչ օրը հերթագրվեք։ Այսինքն կուզեմ ասել, որ չկա լավ մասնագիտություն, որ ասենք դուք ձեռք բերեք դա եւ ամեն ինչ ապահովված է։ Դուք պետքա լավ մասնագետ լինեք նաեւ։ Եվ լավ մասնագետը, եթե այսպես հետ գնանք, դա գալիս է բավականին լավ կրթությունից եւ լավ գիտելիքներից։ Հենց այնպես լավ մասնագետ չեն լինում։ Փորձը իհարկե շատ կարևոր նշանակություն ունի ժամանակի ընթացքում ձևավորման լավ մասնագետի, եւ կուզենայի ասել, որ պետք չի ձևը ավելի առաջ մղել, քան բովանդակությունը։ Այո։ Մասնագիտությունների ընտրության եւ պետք է լավ սովորել մի խոսքով ասած, սիրելի դիմորդներ, սիրելի ծնողներ, ձեր երեխաներին ասեք, որ ինչ սովորում են, կապ չունի դա, որ առարկան են հանձնելու քննություն եւ այլն, թող լավ սովորեն, իրենց մանրամասնություններով, իրենց ամբողջ հետաքրությամբ, ամբողջական, այսպես կարգավորված գիտելիքներ ստանան, ոչ թե միայն ասենք այս առարկայից պետք է քննություն հանձնեն, այսքանը իմանանք բավարար է դրական ստանալու համար եւ այլն, այսինքն ձգտեն առավելագույնի։ Ընդհանրապես ահավոր բառը վատ բառ է կամ ագահ բառը վատ բառ է, բայց կրթության առումով ես կուզենայի օգտագործել դա, որ ագահ եղեք գիտելիքների հավաքման գործընթացում, որովհետեւ դրանք ձեր ամբողջ կյանքում պետք են լինելու։ Եվ հավատացնում եմ ձեզ, ասենք միջին տարիքի, այսպես ասած, տեսանկյունից եմ ասում, որ ես դպրոցում եւ համալսարանում ինչ սովորել եմ, բավականին մեծ բազային, այսպես ասած, գիտելիքներ կուտակել ենք եւ դա է հիմնականում քո ամբողջ կյանքում հիմք հանդիսանում նոր գիտելիքներ ձեռք բերելու, փոփոխվող աշխարհում, այսպես ասած, դիրքը տեղը գտնելու եւ այլն եւ այլն։ Ես կուզենայի, որ բոլոր դիմորդները լավ սովորեն իրենց ընտրած մասնագիտությունները։ Շատ շնորհակալություն ընկեր Մարգարյան, ես էլ եմ համաձայն, թող ընտրված մասնագիտությունը լինի գիտակցված, սեփական կարողունակության, հմտությունների, կարիքներից բխող, այսպես ասած, եւ ես ինքս էլ համաձայն եմ, որ երբ տիրապետում ես քո աշխատանքի ողջ ծավալին եւ քո աշխատանքը անում ես լավ, դա ամենամեծ եւ ամենաուժեղ կողմն է եւ ամենամեծ զենքն է, որը քեզ կդարձնի մրցակցային, ֆինանսական առումով բավարարված եւ օգտակարության առումով բավականին բարձր մակարդակի օգտակար մարդ ես կզգաս, եթե անում ես աշխատանքդ լավ եւ տիրապետում ես քո աշխատանքին։ Շատ շնորհակալություն հետաքրքիր եւ բովանդակային զրույցի համար։ Շնորհակալ։